Մեծարգո վարչապետ կառավարության ծրագրում մեծ բարեփոխումների այստեղ եմ շատ մեծ տեղ է հատկացված բանակում տեղի ունեցող փոփոխություններին եւ այլն։ Վերջին մեկ ամսվա ընթացքում Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ցավոք ունեցանք ցավալի դեպքեր, որոնք հասարակության մեջ մեծ անհանգստություն են առաջացնում։ Կրթության նկատմամբ ձեր վերաբերմունքը ակնհայտ է։ Արդյոք չեք կարծում, որ հենց կրթության բացն է, որ բերել է բանակում կամ բերում է բանակում այսպիսի ողբերգական հետևանքների եւ կրթության ոլորտում էլ ավելի մեծ ջանքներ դնելու ժամանակ մենք դրանք գուցեև բացառենք։ Այո, այդպես է, բայց դա երկար լուծում է, մենք այդքան ժամանակ չունենք։ Բայց նաև ձեր ասացի արտահայտությունն է այն, որ այսօր բանակում սպանությունների, ինքնասպանությունների հետ կապված աշխատանքային խումբ է ձևավորված եւ այնտեղ 3 նախարար է ներգրաված. Պաշտպանության նախարարը, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարը եւ առողջապահության նախարարը եւ առաջիկայում մենք քանի որ նաեւ արդեն ազգային ժողովի պաշտպանության հարցերի եւ անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ ընտրվել է, նաեւ համաձայնությամբ, եթե համաձայնություն լինի, իրեն էլ կընդգրկենք, բայց եթե դուք ինձ հարցնեք օրինակ այսօր կառավարության ամենամեծ խնդիրը որն է, ես դες կասեմ միանշանակ կառավարության ամենամեծ խնդիրը բանակում տեղի ունեցող դեպքերի շարունակականությունն է։ Եվ երբ որ մենք վերլուծում ենք, թե նախ մենք պետք է առերեսվենք, թե ինչի է դա կապված։ Բանակում դեպքերի մի մեծ հատվածը կապված է, այսպես ասած, պոստում քնելու խնդրի հետ։ Եվ հիմա այդ խնդրը ավելի է սրվել, գիտեք ինչի, որովհետև երբ որ խաղաղություն չէր, ոչ խաղաղության պայմաններում, ժամապահության մեջ գտնվող զինվորը ինքն էլ մտավախություն ուներ, որ կարա, եթե ինքը քնի, իր ֆիզիկական անվտանգությունը բան կլինի, կվտանգվի։ Հիմա գիտեմ, որ դա չի լինելու կամ շատ փոքր է հավանականությունը, բայց շրջապատի միջավայրի զորամասի վերաբերմունքը, հատկապես այն զորամասերի, ովքեր պատերազմի հետ ուղիղ առնչություն են ունեցել, մնացել է տեղում, եւ այստեղ մենք քննարկում ենք, որ ռադիկալ քայլեր են պետք, որովհետեւ կրթությունը այո, մյուսը այո, բայց երկարաժամկետ քայլերով մենք այդ խնդիրը չենք կարող լուծել, չնայած դա պետք է անենք, բայց մեզ պետք է այսօրվա խնդիրը լուծել։ Եվ այսօրվա խնդիրը լուծելու համար մեզ ռադիկալ քայլեր են պետք, եւ մենք նաեւ այսօր ենք այդ հարցը քննարկել եւ եկել նաեւ չասեմ եզրակացության, բայց նախնական մի այսպիսի ձևակերպման, որ մեր ընդհանուր բանակի ծառայության տրամաբանությունը չի ադապտացվել խաղաղության հաստատման իրավիճակին։ Եվ մենք այստեղ պետք է որոշակի վճռական քայլեր անենք այդ խնդիրը լուծելու համար։ Բայց իհարկե այո, կրթությունը, բռնության կուլտուրան ընդհանրապես, քրեական ենթամշակույթի մտածողություն, այդ ամեն ինչը խնդիրներ են, որոնք իրանք մի օրում լուծելու հարց չեն, բայց մեզ պետք է հարցը լուծել հիմա։ Եթե ոչ մի օրում, առնվազն մի ամսում, 2 ամսում, 6 ամսում, որպեսզի մենք այդ խնդիրը լուծենք։ Եվ սա, որ ասում եմ, մեր այսօր ունեցած մեծագույն խնդիրներից մեկն է, որը պահանջում է անհետաձգելի արձագանք եւ անհետաձգելի լուծում։ Կրթությունով հարցը լուծել այդ երկարաժամկետ սցենարը, բայց մենք դա իրագործելու ենք երկարաժամկետի համար, բայց կարճաժամկետի համար մենք այդ ժամանակը չունենք։ Արձագանք։ Պարոն վարչապետ, ընդդիմությունը մեզ կառավարությանը մեղադրում է, որ գնդերեցների աշխատանքը դադարեցվեց զորամասներում եւ դա է պատճառը, որ վերջին ամսվա ընթացքում մենք ունենք այն ինչ ունենք։ Ես խնդրում եմ նաեւ դրան անդրադարձեք, ես գիտեմ, որ դա իրական այդպես չէ, բայց ես ուզում եմ, որպեսզի դրա մասին լսի նաեւ մեր ժողովուրդը։ Գնդերեցների աշխատանքը չի դադարեցվել, գնդերեցները շարունակում են եւ կշարունակեն աշխատել։ Գնդերեցների նշանակման կարգ կա եւ այդ կարգով պաշտպանության նախարարը առաջնորդվում է։ Կարգ, որը մեզնից առաջ է ընդունվել, դա էլ մենք չենք ընդունել։